Վայ մամա ջան, էլի սոված եկել ա, լավ ամենա։ Արմեն պետք է զանգեմ։ Արմեն, Կարամելան ա եկել, տուն չմտնես հանկարծ։ Վայ, բարև խնամի ջան, արի ցավը տանեմ։ Սի կոֆե թե հաց, երևի կոֆե։ Բան ա, դե նստեմ, կոֆեն կխմենք, հացն ուտենք։ Դե կոֆեն դնեմ գա։ Վայ մամա ջան, ուտելու բան չկա, սոված ա, ինչ եմ ուտելու ես, Աստված ջան։ Գլովո, պատվիր եմ արագ։ Դե պատմի կարճ ջան, ուր էիք գնացել էիք հանգստանալու, չէ՞։ Դե գնացել ենք Դուբայ, Աբու Դաբի, բանը, բուրգերը տեսանք, տենց այնքան է սիրուն, ասում ես, էլի ոնց է սարքել են այդ բուրգերը։ Ուզեցանք ներս մտնենք, աղջի չթողին, դե Հայկոն գրպանները մի 3 դոլար փող դրեց, բայց էլի չթողեցին։ Հա, լավ, թքած ինչ պտի տենայինք որ։ Դե տղես էլ գիտես, տարավ, ֆրֆցրեց,